Որոնք են ձեր մտահոգությունները այս ռուսական ռազմաբազայի հարցում, այս սահմանապահ զորքերի հարցում, ավելի կմանրամասնենք եւ կնշենք, որոնք ըստ ձեզ չեն համապատասխանում ճարտարապետության մեր պահանջներին։ Զեկույցում շատ մանրամաս անդրադարձել են, խոսքը վերաբերվում է ռուսաստանի Դաշնության թե սահմանապահ զորքերի թե ռուսական բազայի տեղակայման եւ գործունեության կարգավորման վերաբերյալ միջպետական, հայ-ռուսական միջպետական պայմանագրերին եւ նրանցում այն այսպես կոչված բաստողումներին կամ այն կետերին, որոնք պետք է կարգավորեին ռուսական զինված ստորաբաժանումների գործունեության համապատասխանեցմանը Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, մասնավորապես դա թափանցիկ հաշվետու ուրեմն կառավարմանը եւ մարդու իրավունքների խախտումներին կանխող, խախտումներին հանգեցնող ուրեմն ռիսկերի նվազեցմանը, հա։ Մենք դրանց անդրադարձել ենք, իսկ ասում ենք, որ չկա մշտադիտարկման եւ վերահսկողության հստակ մեխանիզմներ եւ Հայաստանի Հանրապետության իշխանության կողմից այդ ստորաբաժանումների գործունեության նկատմամբ արդյունավետ մեխանիզմները բացակայում են։ Բացակայում են նաև հնարավոր մարդու իրավունքների խախտումների դեպքերում փոխհատուցման, ուրեմն, ընթացակարգերին։ Սրանք են, որոնք մենք անդրադարձենք։ Պարոն Սակուց, այսինքն արդյոք շատ սա չպետք է դիտարկել երկու պետությունների միջև որոշակելում գաղտնիության տեսանկյունից նաև։ Գիտեք, կա այն դրույթներ, որոնք հենց նախատեսված են գաղտնիություն, բայց ես իմ խոսակցությունը վերաբերում է մեր հարցերը, ճիշտ վերաբերում են մարդու իրավունքների խախտումների ռիսկերի նվազեցմանը, որը չի կարող գաղտնի համարվել։ Պետք է նշեք մարդու իրավունքների խախտումները կոնկրետ ինչ նկատում եք, որը ասենք թե ընդհանրին նյութական փոխհատուցման հարցերին, երբ որ կա գործունեություն, կամ ասենք թե ընդհանրին վերաբերվում է հնարավոր քրեական գործերով հստակ ուրեմն տարանջատմանը իրավասությունների, որովհետև նշված է, բայց Պերմյակովի գործով մենք տեսանք, որ այդ տարանջատումը գործառույթների լիազորության իրականացման արդյունավետ չէր, հա։ Կամ մենք ունենք հարցեր, նշեցի ելույթի ընթացքում, երբ որ հայ-թուրքական սահմանով անց են կացվում մարդկանց սեփականությունը հանդիսացող ուրեմն ունեցվածք, ասենք, հանձինս երջանասումների սահմանում մյուս կողմը, և չկա փոխհատուցման կամ որևէ այլ ռեալ մեխանիզմ։ Քրեական գործը հարուցվում է, արձանագրումները որ տեղի ունեցել, բայց չեն հայտնաբերում մեղավորներին, և այդպես մարդը մնում է դժոխաց։ Իսկ դա այսինքն ազգային անվտանգության տեսանկյունից ինչ վտանգ են ասում։ Ընդհանրապես ազգային անվտանգության տեսակետից նույնիսկ եմ կրկնում, խնդիրը հետևյալն է, չպետք է ազգային անվտանգության նպատակով միջոցները լինեն անվերահսկելի, չպետք է այդ նորմերը լինեն ուրեմն առանց մշտադիտարկման ենթակա, հա, այսինքն պետք է վերահսկելի մշտադիտարկման ենթակա լինեն, այսինքն մենք կանխատեսելի պետք է իրավական որոշակիության սկզբունքին պետք է համապատասխանեն, դրան չեն համապատասխանում։ Պարոն Սակուն, նաև անդրադառնանք ներկայացնող պարտի կողմից ցեղասպանություն ճանաչող բանազևի ընդունմանը, ինչ կասեք այս կապակցությամբ, սա ինչ նշանակություն ունի ցեզ։ Գիտեք, ընդհանրապես ցեղասպանությունների կանխարգելման միջազգային կոնվենցիան ենթադրում է, որ պետությունները պետք է ջանքեր գործադրեն դրանց կանխման, դրանց դատապարտման, զոհերին փոխհատուցման առումով, և դա որպես ընդհանուր սկզբունք։ Իհարկե այն, որ հենց հիմա ընդունվեց այդ որոշումը, բանաձևը ներկայացուցիչների պալատի կողմից, ես իհարկե կապում եմ այս պահին թուրք-ամերիկյան հարաբերությունների վիճակով, երբ որ մշտապես որպես ՆԱՏՕ-ի անդամ պետություն, որպես ԱՄՆ-ի դաշնակից Միացյալ Նահանգները զսպ էին այս ցեղասպանության ճանաչման հարցերում, չնայած եղել են նաև մինչ այդ առանձին հայտարարություններ, որոշումներ։ ԱՄՆ-ից կարևորը դա ինչքանով կդառնա քաղաքականության որպես գործիք, այսինքն ինչքանով հաշվի կառնի արտաքին քաղաքականության հարցերում։
Ընկածուն է գործադիրի սպիտակտանը։ Այո, սենատի և Միացյալ Նահանգների նախագահի կողմից դա արդյոք կընդունվի որպես քաղաքականության իրականացման հիմքերից մեկը, հա, բայց ես դրա համար պետք է սենատը որոշի, որտեղ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության վերաբերյալ հարցերը լուծվում են սենատի մակարդակով, որ այնհետև Հանրապետության նախագահի կողմից իրենց իրականացվում է։ Այսինքն պարոն Սակունց Կիրոն անունը նշում էր, որ սա կարելի է համարել ցեղասպանության ճանաչումը ԱՄՆ-ի կողմից հաշվառական հանգամանքը, որ 50-ականներից 49-ը ճանաչել են հայ ցեղասպանությունը։ Գիտեք, 1995 թվականին Ռուսաստանի պետական դուման նույնպես ճանաչել ցեղասպանությունը, բայց ինչքանով է այդ ճանաչումը ազդեցություն ունեցել Ռուսաստանի Դաշնության արտաքին քաղաքականության կամ ներքին քաղաքականության հարցերում։ Շատ Այսինքն նկատուն եք Հայաստանի վերաբերող հարցերում։ Ընդհանրապես, դե բնականաբար։ Այսինքն ինչ ավելի կբացեք ձեր ասացը։ Այն ասացը շատ պարզ է, որևէ ազդեցություն ունեցել է այդ ճանաչում պետական դումայի կողմից Ռուսաստանի Դաշնության քաղաքականության վրա։ Ես չեմ կարող ասել, որտեղ անմիջապես դրանից հետո տեղի ունեցավ իրականացվեց հենց չեչենների ցեղասպանությունը Ռուսաստանի Դաշնությունը։ Կամ եթե դու ճանաչում ես ցեղասպանությունը, ապա եւ միաժամանակ էլ սպառազինությունների մրցավազքին ես աչակցում, հա, եւ ժամանակ նույն Թուրքիայի իշխանությունների հետ, որոնք շեղտում են ցեղասպանությունը, դու արդեն բավական սերտ հարաբերություններ ես ձևավորում, ապա այս մոտ հարցերին չէ առաջ գալիս, դու ընդհանրապես այդ ճանաչել ես, ճանաչելուց հետո փոփոխություն տեղի ունեցել քաղաքական վարկագծի վրա, իհարկե ոչ։ Այսինքն նկատում եք, եթե որևէ պետություն իրապես թեկուսավորեց ձեր մակարդակում ճանաչումը, այսինքն դա պետք է երևի արդեն արտաքին քաղաքական քաղաքականության մեջ գործառնական տեսանկյունից։ Ոչ միայն արտաքին, այլ ներքին, որովհետև ցեղասպանության ճանաչումը դա մարդու իրավունքների, հա, դեմ կատարված ծանրագույն հանցագործություններից մեկն է, որը ենթադրում է, որ եթե դու ճանաչում ես, դա ենթադրում է, որ դու այդ չափանիշներով պետք է մոտենաս քո թե ներքին, թե արտաքին քաղաքականության բնագավառում։ Պարտավորություն ես դու վերցնում։ Դու վերցրել ես այդ պարտավորությունը այդ ճանաչման, թե ուղղակի զուտ թուղթ ես ընդունել, հա։ Այսինքն նկատում եք դեկլարատիվ, հա։ Բայց իհարկե, ես համարում եմ, որ ասենք թե չպետք է մնա դեկլարատիվ որպես հայտարարություն։ Այդ դա պետք է գործողության ընթացքում երևա, որ դա այդ չափանիշը կամ այդ մոտեցումը բովանդակային, հա, առկա է քո գործողություններում, քո քաղաքական որոշումներում, թե ներքին, թե արտաքին քաղաքական որոշումներում։ Այսինքն պայմանավորվի թե ներքին քաղաքականությունը մարդու իրավունքների պաշտպանությամբ, արտաքին քաղաքականությունը, հա, դու որպես ուղենիշ վերցում ես մարդու իրավունքները քո արտաքին թե ներքին քաղաքականության բնագավառում, թե ոչ։ Սա է ամբողջ խնդիրը։